Ես կյանքիս մեջ ես ասեմ քանի անգամ եթե ես ընդհանրապես չեմ խաբում ինձ թվում է մաքսիմում 2 անգամ մաքսիմում 2 անգամ դա 2 անգամն է ձեզ ուզում եմ հիշեմ երկրորդ անգամ որտեվ հա մենք էլ Գուրմենիա խանութում եմ հանդիպել Գուրմենիայում էդի առաջի անգամ Գուրմենիայում եմ հանդիպել տես մոտիկացել եմ նկարել եմ տեսա Փաշինյանի աղջիկն է որպես հարգանք զարմացա ասի կարամ մի հատ վիդեո անեմ Ես անկեղծ ասած, ես իմ երկրի իշխանավորներին, պարոն Ղուկասյան ջան, բոլորին էլ հարգում եմ, ես տենց թշնամություն Ես դրա համար միայն աղոթում եմ, թե ասում որ մեր երկրի մեջ ատելությունը վերանա, պարոն Ղուկասյան ջան։ Ես եթե ընտանիքն եք ստեղծում, ո՞ս կարա վերանա։ Դե թող Աստված այցելի, համար ընտանիքն եք ստեղծում ապելությունը, տղա ջան։ Այդ ընտանիքը տարավ 5000 հոգու վարի տվեց, այդ ընտանիքը 10000 հոգու շինեց աշանդամ, այդ ընտանիքը Արցախը տվեց, այդ ընտանիքը Արցախի ժողովրդի հանեց քեզ փուչեկը, այդ ընտանիքում Քրիստիկին չեմ ճանաչում, պարոն Ղուկասյան ջան։ Դու քրիստիկին չեմ ճանաչում, ամոք չես։ Եթե նրան գրասենյակի քարտուղարին ասես, ո՞ս ես ճանաչում, այդ օրը։ Ես ճանաչում եմ մեր ամենակարող Հիսուս Քրիստոսին, որը ես ձեր համար եմ։ Հիսուս Քրիստոսն է փակուտ։ Չէ, պարոն Ղուկասյան ջան։ Այս ժամանակ այդ մարդը օգնի չի գանի։ Չէ, պարոն Ղուկասյան ջան։ Ես Պարոն Ղուկասյան ջան, ո՞նց ես։ Ես ո՞նց բժշկվեմ, կյանքը փոխվեց։ Այդ ես երբ որ դու Հրաշքով Հիսուս Քրիստոսի անունով, պարոն Ղուկասյան ջան, կարամ ես խոսամ։ Կարամ ես Պարոն Ղուկասյան ջան, կլինի Ինչ ասեմ, թո Աստված ների մեր պարոն Ղուկասյանին, ես իր համար կաղոթեմ, որովհետև նա ունի Աստծու իրական սիրո կարիք։